Խորհրդարանի մասին։ Խորհրդարանական պետության մեջ խորհրդարանը թիվ 1 կառույցն է, որտեղ հանրությունը պետության քաղաքացին ձևավորում է խորհրդարան, ընտրում է падգամավոր եւ վերջ։ Մնացած ամեն ինչ մնում է այդ խորհրդարանի ուսերին։ Կառավարություն կձևավորի, վարչապետ կնշանակի, նախագահ կընտրի, օրենքներ կփոխի, օրենքներ կընդունի, ասել է թե պետության ճակատագիրը մնում է այդ խորհրդարանի ուսերին։ Հրեք տեսնենք ինչ խորհրդարան ենք ձևավորել եւ նրա ուսերին կարող է մնալ նման ծանրաբեռնվածություն։ Երբ որ նայում ենք այսօրվա խորհրդարանին, Երևանն էլ պակասը չէր, ասես իրենք մրցակցության են մտել որոշակի շոու պրոյեկտների արգելված հումորական այդ մենք հերոստատեսություններ ունենք, չէ՞, որ կլաբներ ունեն, որոնց եթերը ընդհանրապես հերոստատեսային չէ։ Բայց չգիտես ինչու Հայաստանում դա հերոստացույցով ցույց են տալիս։ Չնայած եթե ազգային ժողովի նիստերը ցույց են տալիս, դա ոչինչ, որովհետև դրանք արդեն զիջում են մեր ազգային ժողովին։ Այսինքն ասել է թե որ մեր ազգային ժողովը չի կարող իր ուսերի վրա վերցնել այնպիսի բաներ, ինչը պետության անվտանգությանն է վերաբերվում, զարգացմանը, հզորացմանը, տնտեսությանը, քաղաքականությանը, դիվանագիտությանը։ Մեր խորհրդարանը նման ուսեր չունի, իրենց վարք ու բարքին նայելով։ Տեսնում ենք, թե, ասենք, Ադրբեջանի մեջլիսն ինչով է զբաղված։ Ադրբեջանի մեջլիսը շատ ծանր աշխատանք է կատարում։ Փորձում է յուրացնել մեր ինքնությունը, մեր պատմությունը, մեր հայրենիքը եւ տալ օրենքի ուժ։ Իսկապես ծանր աշխատանքով է զբաղված։ Եվ որ այս երկուսի աշխատանքը նայում ենք իրար կողքի, հասկանում ենք, որ սրա այդ աշխատանքը մեջլիսի, որպեսզի սա արդյունավետ կարողանա մեզանից խլել մեր ամեն ինչը, պետք է որ Հայաստանում երգիծական ինչ-որ մի խմբակ խորհրդարանում տեղակայվի, որ ժողովրդին զբաղեցնի։ Որ ինձ զբաղեցնեն, որ ես չտեսնեմ Ալիևը իմ թիկունքում ոնց է իմ իրավունքը, իմ հայրենիքը, իմ արժանապատվությունը, то իմ եսը, իմ ինքնությունը, իմ պատմությունը ոնց է յուրացնում, որ հետո ինձ մերկացնի եւ ասի ռադիկալ չտեղծես քոնը չի։ Ինչպես Նիկոլը ժամանակին ասում էր, մենք կադաստրի վկայական չունենք, մեզ երբ ուզեն ստեղից դուրս կանեն։ Այդ process-ը հենց հիմա արվում է։ Մեր խորհրդարանը բեմականացումներ անում, մարդկանց զբաղեցնում է, Ալիևը այդ process-ն է տանում։ Քպական падգամավորին, չգիտեմ որորդ էր տիգիներ, ասում են, «Բա դուք լսել եք Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյան ինչեր է խոսում։ 300,000 հայեր, չգիտեմ, բան Զանգեզուրի միջանցման, ասում են, ինձ չի հետաքրքրում, թե Ադրբեջանում ինչ են խոսում։ Ես օգոստոսի 8-ին թուղթ եմ ստորագրել Ամերիկայում, ես դրան եմ հավատում։ Մնացածը Ադրբեջանի թես պաշտոնյան են, պաշտոնյան ինչ խոսի, ասում են, ինձ դա չի հետաքրքրում։ Շատ կներեք, այդ թուղթը Մոզամբիկի հետ եք ստորագրել։ Ոնց կարող է Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյայի խոսքը քեզ չանհանգստացնել։ Թուղթը ում հետ եք ստորագրել։ Այդ մարդը իր ստորագրած թղթի հակառակ բաներն է ասում։ Կամ կարող է լավ էլ ստորագրել եք, այդ մարդը ճիշտն է ասում, իսկ դուք ուրիշ բան եք ասում։ Դուք անուն դրել եք խաղաղություն, իսկ այն մարդիկ անունը դրել են Արևմտյան Ադրբեջան։ Էս է մեր խորհրդարանը։ Դու գոհ ես քո ընտրությունից, կամ լավ չընտրությունից, կարող է չես ընտրել։ Մինչև երբ ես սխելուկ նստելու, որ քեզ զբաղեցնեն, մինչև Իլհամը հետևիցդ մոտենա։ Կարող ես թափվես։ Հələ մտածի։